Նաիրա Զուրաբյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն նախարար, դուք ճիշտ չեք ասում, որ դուք չեք հայտարարել, որ գազի գինը չի բարձրանալու։ 2012 թվականի փետրվարի 17-ին հրավիրած ձեր ասուլիսում կա ասուլիսի սղագրությունը դուք հայտարարել եք, որ չի բարձրանալու, բայց հարցս դրան չի վերաբերում։ Դուք ընթերցեցիք այս վասալային պայմանագրի միայն չեզոք հատվածները։ Ընթերցեմ 1-2 շատ համառոտ հատված։ Գազպրոմը Հայրուսգազարդ բաժնետոմսերի նշված փաթեթի ձեռքբերումը իրականացվում է ուղիղ վաճառքի ճանապարհով առանց Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ պահանջվող որևէ համաձայնությունների եւ թույլտվությունների ստացման անհրաժեշտության, այդ թվում հակամենաշնորհային մարմինների համաձայնեցման։ Հայկական կողմը երաշխավորում է, որ մինչև 2043 թվականի դեկտեմբերի 31-ը ներառյալ Հայաստանի Հանրապետության ապագա որևէ օրենքներ, որոշումներ, հրամանագրեր եւ այլ նորմատիվ իրավական ակտեր չեն փոփոխվի եւ կամ չեղյալ հայտարարվի։ Հայկական կողմի ներկայացուցիչը իրավունք ունի որպես առանց ձայնի իրավունքի դիտորդ ներկա գտնվել Հայրուսգազարդ փակ բաժնետիրական ընկերության տնօրենների խորհրդի նիստերին։ Պարոն նախարար, ուզում եմ հարց տալ, այս կառավարությունը հասկանում է ռազմավարական գործընկերոջ եւ վասալի միջև եղած տարբերությունը եւ երկրորդ, որին կարող եք չպատասխանել։ Դուք տեղյակ եք այսօր Ուկրաինայի նախկին վարչապետ Յուլիա Տիմոշենկոն ինչի համար է ազատազրկված։ Իր պետության շահերին վնասող գազային գործարք կնքելու եւ գազային գործարքի որոշ փաստաթղթեր իր երկրի ժողովրդից, իր երկրի խորհրդարանից գաղտնի պահելու, թաքցնելու համար։ Երկրորդ մասին կարող եք չպատասխանել, որտեղ երկրորդ մասը միանշանակ ձեր եւ ձեր կառավարությանը քրեական պատասխանատվության մասով սպասվում է, եթե ոչ այսօր, ապա վաղը դրանում 1 րոպե անգամ կարող եք չկասկածել, առաջի մասով այս կառավարությունը հասկանում է, կրկնում եմ, վասալի եւ ռազմավարական գործընկերոջ տարբերությունը։ Կառավարությունը շատ լավ հասկանում է ձեր ասած այդ տարբերությունները եւ չի գտնում, որ այս պայմանագիրը, այս համաձայնագիրը ձեր ասած վասալի պարտավորությունները իր մեջ ներառում։ Կխնդրեի ուղղակի ուշադիր մինչև վերջ կարդալ։ Նաիրա Զուրաբյան արձագանքելու։ Պայմանագիրը կարդացել ենք ոչ միայն ես, այլև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնց ներկայացուցիչները ահա այս պահին Բաղրամյան մուտքի մոտ կոչ են անում խորհրդարանական մեծամասնությանը չվավերացնել քրեական պատասխանատվություն ենթադրող այս վասալային համաձայնագրերը եւ չմտնել նման խայտարակ պատասխանատվության տակ։